Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, պարոն Քոչարյան, որ ամեն ելույթ ունենալուց գանք ասենք ազգային ժողովի հարգելի նախագահի տեղակալներ եւ Վարդևանյանին նայելով ասենք նախագահի տեղակալը զբաղեցնող անձ, նորմալ է։ Չենք ընտրել այս մարդկանց։ Ասենք այդ ինչ դե էժան բաներ է, այդ ինչ էժան վիճակներ է, աթոռը զբաղեցնող անձ։ Ես էլ ձեզ կարամ ասեմ, պատգամավորի աթոռը զբաղեցնող անձ, դա նորմալ է։ Պարոն Քոչարյան, մի ընդհատեք։ Այսինքն ես ձեր համաձայնությունը ստացա, շնորհակալություն։ Մինչև ելույթից անցնելը կարճ անդրադարձ կատարեմ։ Սփյուռքի մասին է խոսվում, ողջ Հայաստան դաշինքը կարծես Սփյուռքի այսպես մասին խոսելու համար եկած լինի, հա, հասկանալի է։ Նախ Սփյուռքը դաշնակցականները չեն։ Մի նույնականացրեք Սփյուռքը դաշնակցականների հետ եւ դաշնակցականացրեք։ Բավական է։ Ես հասկանում եմ, որ դուք ֆինանսավորվում եք եւ սնվում եք Սփյուռքից, դա հասկանալի է եւ պիտի ամեն անգամ գաք այստեղից ձեր գործընկերներին, ընկերներին ասեք այդ մասին։ Հասկանում ենք, բայց մի արեք։ Գիտենք, բոլորս գիտենք, բայց Սփյուռքը միայն դաշնակցականները չեն եւ ունենք մենք էլի բավականին հին եւ հարգարժան կուսակցություններ, որոնք շարունակում են գործել Սփյուռքում, նաեւ իշա Հայաստանի Հանրապետության, ի տարբերություն ձեզ։ Կամ անընդհատ խոսում են Տիկին Գալստյան պատերազմից։ Երբ ասում եք չկա խաղաղություն, եթե գերիները չեն վերադարձել։ Այդ ձեր քարացած մտածելակերպը, դուք կարդացել եք ընդհանրապես երկրորդ համաշխարհային պատերազմից հետո գերիները երբ են վերադարձել երկրներ։ 10 տարի ա տևել։ Դուք այդ գործընթացներից տեղյակ եք։ Ես սա չեմ ուզում ասել, որ այ որ այնտեղ էլ ա սենց եղել, մեր մոտ էլ եթե այսպես լինի նորմալ ա, բայց հասկանում եք գործընթացներ են եւ այդպես քարացած մտածելակերպը, որ չէ, սենց ա ու սենց չի։ Դե տենց չի լինում։ Քաղաքականությունը քարացած տենց առաջ չի գնում։ Չնայած դաշնակցականներին ինչի մասին ասես, որ ձեր համար միևնույնն է։ Եթե ձեր համար ահաբեկչության մեջ մեղադրվող մարդիկ շարունակում են մնալ քաղբանտարկյալ, ապա ձեզ հետ խոսելը այդ դրա հետ կապված անիմաստ է։ Եթե ձեր տրամաբանությանը նայենք, օրինակ, եթե Նաիրի Հունանյանին հոկտեմբերի 23-ին ձերբակալեին, նա կդառնար քաղբանտարկյալ։ Եվ այս դաշնակցական ողջ սփյուռքախառը ոտի կկանգնեիք, կասեիք, մեր ընկերը, որի հետ ճանապարհ ենք անցել, ասում են Վազգեն Սարգսյանին սպանելու է։ Էդ ա ձեր տրամաբանությունը։ Այսինքն որևէ ձևով չի կարելի կանխարգելել հանցագործությունները։ Պետք է գան, սպանեն, տրաքացնեն, պայթացնեն, վառեն, հետո ասեք, վայ, դե գիտեք, դե տենց, չգիտեմ։ Հույս ունեի, որ ձեր ելույթը, Տիկին Գալստյան, էականորեն կտարբերվեր ձեր բոլոր նախորդ ելույթներից, սակայն ես ինձ մոտ այնպիսի տպավորություն էր, որ ես այս 5 տարվա ձեր ելույթների ամփոփումը լսեցի եւ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի հետ գրեթե կապ չտեսա։ Ես իհարկե նաև զարմացա, որ ձեզ են առաջադրել։ Իհարկե դուք շատ պատվելի դաշնակցական տիկին եք, սակայն այս տեղ ձեր թեկնածությունը այդքան էլ իմ կարծիքով հարմար չի։ Ես չգիտեմ մենք ինչ որոշում կընդունենք, բայց ես իմ անձնական կարծիքը պիտի ասեմ։ Դուք այստեղ շարունակում եք մնալ հենց այս ձեր ամբողջ խոսակցության արդյունքում որպես Դաշնակցության կուսակցության հայաստանյան բաստիոն։ Դուք էդ եք։ Ու անհարմարություն եմ զգում, գիտեք, երբ պատկերացնում եմ, որ գերեզմանի վրա զենքով կուսակցական երդում տված, արդեն նոր իմացա, 36 տարվա դաշնակցական տիկինը, ով նաև համաձայն է Իշխան Սաղաթելյանի այն մտքի հետ, որ մանդատները ձեր զենքերն են, դառնալու է այս հանձնաժողովի նախագահի թեկնածուն կամ եթե ընտրվի։ Ու գիտեք, ձեր այդ քարացած մտածելակերպով մի տեսակ դիսկոմֆորտ եմ զգում, որովհետև 2026 թվականն է, սակայն դուք դեռ ռուսական ցար այդ Նիկոլայ II-ի ժամանակներում եք դեգերում, չեք աճել, ձեր կուսակցության գաղափարախոսությունը մնացել է այնտեղ։ Տիկին Գալստյան, դուք երբեք չեք աչքի ընկել հանդուրժողականությամբ, չափավոր մտքով եւ խոսքով, եւ դա հիմա փաստում է մի մեջբերմամբ, ձայնագրությունը չեմ դնի, բայց կկարդամ ձեր խոսքերը։ 4 տարի առաջ ինչ որ քննարկման ժամանակ Գեղամ Մանուկյանն էլ ձեր հետ ա եղել։ Ասում եք. «Այն հասարակական, քաղաքացիական, այսպես ասած սեկտորը, որը իբրև թե Հայաստանում մարդու իրավունքներով էր զբաղվում, որը իբրև թե շահագրգիռ էր մեր պետականության ուժեղացմամբ եւ այլն, հետագայում համոզվեցինք, որ նրանց ճնշող մեծամասնությունը վարձկաններ են։ Տիկին Գալստյան, դուք այսօր ասացիք, որ պատրաստ եք աշխատել քաղհասարակության հետ։ Դուք պատրաստ եք աշխատել վարձկանների հետ։ Դուք այդ մարդկանց համարում եք վարձկաններ մինչ այսօր։ Դուք գիտեք, որ քաղաքացիական հասարակությունը դրամաշնորհների միջոցով է իր աշխատանքը ծավալում եւ այդ մարդկանց դուք անվանել եք վարձկաններ։ Ես չեմ հասկանում, դուք ինչպես պիտի այդ մարդկանց հետ գնաք եւ աշխատեք։ Այսինքն, ով դրսից է սնվում, ձեր խոսքերով, Հայաստանում գործունեություն ծավալելու իրավունք չունի։ Բա այն մարդիկ, որ եկան ընտրություն արեցին, գնացին դրսում ապրելով, նորմալ էր։ Այդ մարդիկ էլ են դրսից սնվում։ Ինչ իրավունք ունեն Հայաստանի Հանրապետության ներքին գործերին խառնվելու։ Դրան էլ կարձագանքեք։ Կամ ինձ համար շատ անհարմար է, երբ մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի նախագահը ցնծություն է ապրում եւ այլ երկրի դրոշ է նայում։ Դուք երբևիցե Սփյուռքից եք խոսում, Թուրքիայում ապրող մեր հայրենակիցներին հարցրել եք, իրենք ինչ են զգում ամեն անգամ։ Իրենք այնտեղ են ապրում։ Ձեզ հետաքրքրել է այդ մարդկանց կարծիքը։ Ես լսել եմ այդ մարդկանց կարծիքը, շատ շատերի։ Դուք զգայուն պիտի լինեք նաև բոլորի նկատմամբ։ Ես չեմ զգացել դա եւ չեմ էլ կարծում, որ կզգամ։ Դուք ձեր ամեն երկրորդ ելույթի 50%-ով հակասում եք ապագայում շրջանառվելիք խտրականության արգելքի վերաբերյալ օրենքի նախագծին։ Դուք խտրական վերաբերմունք ունեք, տիկին Գալստյան, նույնիսկ այն պատգամավորների նկատմամբ, ովքեր իրենց խղճով ու համոզմունքներով չեն համապատասխանում ձեր անձնական չափորոշիչներին։ Ձեր յուրաքանչյուր ելույթ, տիկին Գալստյան, այս ամբիոնից եւ ձեր շատ շատերի, բայց ձեզ եմ անդրադառնում, դուք եք թեկնածուն, խախտում է Սահմանադրության 28-րդ եւ 29-րդ հոդվածները։ Անընդհատ դուք եք Վարդևանյանին հղում տալիս, հիմա էլ ես տամ։ Կարող եք ասել, թող բացատրի, որոնք են այդ հոդվածները։ Սիրում եք քննադատել, հաշվի չառնելով, որ ըստ 29-րդ հոդվածի մենք կարող ենք ունենալ այլ աշխարհայացք եւ քաղաքական կամ այլ հայացքներ։ Դուք եւ ձեր գործընկերները որպես վերջին ճշմարտություն ամեն անգամ այս ամբիոնից, այսօր էլ Գեղամը, Մանուկյան, դուք, մնացածը, գալիս մեզ պարտադրում եք ձեր կարծրացած կարծիքները մեր պատմության, մեր ինքնության, սփյուռքի, ներկայի, անցյալի վերաբերյալ։ Ապագային չեմ անդրադառնում, որովհետև ապագայի հետ դուք ընդհանրապես կապ չունեք։ Եթե վերադառնաք ապագային եւ սկսեք խոսել ապագայից, ապա դա կլինի վերադարձ ի շրջանս յուր։ Տիկին Գալստյան, իմ կարծիքով մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովի էությունն այն է, որ այն պաշտպանի մարդկանց իրավունքները, խոսի մարդկանց իրավունքների մասին, խոսի տարբեր աշխարհայացք ունեցող մարդկանց մասին եւ այդ ամենի մասին խոսի համաչափության եւ հավասարության սկզբունքով։ Դուք այստեղ անընդհատ պաշտպանեցիք Քրիստինե Վարդանյանին, ով հարձակվել էր իր խմբով Սոնա Ղազարյանի վրա, որ գնացել էին, մտել էին Անահիտ Ավանեսյանի սենյակ, հիշում եք, ոչ մեկը չարեցիք, չքննադատեցիք։ Դուք պաշտպանում եք Գալստանյանին, դուք պաշտպանում եք կուսակրոնության ուխտը խախտած մարդուն, անունը չեմ տալի, որ մի քանի հոգի չոգևորվեն, չթխկացնեն։ Էդ է, դուք անընդհատ պաշտպանում եք, անընդհատ պաշտպանում եք, մի խանգարեք, հա, անընդհատ պաշտպանում եք, դուք օբյեկտիվությունը կորցրել եք, հասկանում եք։ Ես ավարտում եմ իմ ելույթը։ Եվ այդ ընթացքում տեսնելով, որ ձեր օբյեկտիվությունը կարեկցանքի կարիք ունի, տիկին Գալստյան, ձեր օբյեկտիվությունը ընդհանրապես այս հանձնաժողովի հետ չի համապատասխանում։ Եվ ես հիմա կարծում եմ, որ մարդու իրավունքների պաշտպանության հանձնաժողովի կարևորագույն գործունեությունը գիտեք նաև ինչը պիտի լինի, որ պաշտպանի այն մարդկանց իրավունքները, որոնք, ավելի ճիշտ ձևակերպեմ, այսպես ավելի ճիշտ կլինի։ Այս հանձնաժողովը պիտի պաշտպանի նաև ձեր նման աշխարհայացք ունեցող մարդկանցից մարդկանց, որովհետև այստեղ մեծագույն խնդիր կա, տիկին Գալստյան։ Ես նորից եմ կրկնում, ես չգիտեմ մենք ինչպիսի որոշում կընդունենք ձեր ընտրության հետ կապված, սակայն դուք, կարծում եմ, իմ կարծիքը պիտի իմանայիք։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։